Մարգարետան ոչինչ կատարվածքը ոչ մի անբացուց վերաբերելի անբացուց չի, այլ նաև այն հոդվածները, որոնք որ ներկայացվել են պատասխանողի ներկայացուցիչի կողմից, քանի որ դրանք էլ ըստ էության չեն ապացուցում գործի լուծման համար իրական նշանակություն ունեցող ոչ մի փաստ։ Գնահատական դատողություն հակացում։ Արգայ Վիկիպեդիա ինտերնետային կայքից քաղված Բադեն Կարլոս Ռուհե Բադեն-Բադեն օդանավակայանի վերաբերյալ։ Այո, հարգելի դատարան, սա մեր կողմից է ներկայացվել օդանավակայանի վերաբերյալ Վիկիպեդիայի էջը, որտեղ էական նշանակություն ունի առաջին հատվածը, որ տվյալ օդանավակայանը, այսինքն օդանավակայանը պաշտոնապես կոչվում է Կարլոս Ռուհե Բադեն-Բադեն օդանավակայան։ Հանդիսանում է Կարլոս Ռուհեի միջազգային օդանավակայանը, որը Կարլսրուհի հերթին Գերմանիայի Բադեն-Վյուրտեմբերգ նահանգի երկրորդ ամենամեծ քաղաքն է, եւ տվյալ օդանավակայանը սպասարկում է, ինչպես Վիկիպեդիայում է նշված, նաեւ Բադեն-Բադեն սպա քաղաքին, հետեւաբար, այսպես ասած, այդ օդանավակայանի Կարլսրուհի Բադեն-Բադեն օդանավակայանի եւ Բադեն-Բադեն քաղաքի միջև կապը ինքնին քան ուղղակի եւ անհրաժեշտ չէ։ Անի դատարան քաղաքացիների հավաքի ազատացուցի վերաբերյալ վերաբերվում է ասել որ դա է վերաբերվում։ Ինչի՞։ Հա, որտեղ է մանավանդ նշանակություններով փաստեր, հա չէ, փաստը։ Բարս, դատարանը դեպի գնահատականների վերջնական գնահատական կետը դատարանը։ Վերաբերության թույլատվության առումով ըստ որի Կարլոս Ռուհե Բադեն-Բադեն օդանավակայան օդային տրանսպորտի միջազգային կոդը օդանավակայանը Գերմանիայի Կարլոս Ռուհե միջազգային օդանավակայանն է, Գերմանիայի Բադեն-Վյուրտեմբերգ նահանգի երկրորդ ամենամեծ քաղաքն է և սպասարկում է նաև Բադեն-Բադեն սպա քաղաքը։ Գործում արկա է նկարի հարցաքննության արձանագրությունը։ Արմենի դատարանը մի բան էլ բաց միշտ նկարի հարցաքննության արձանագրությունը քարտեզի թարգմանությունն է նաև ներկայացնում։ Քարտեզի Գերմանիայի քարտեզի տվյալ տարածաշրջանի, որը որ Կարլսրուհե Բադեն-Բադեն օդանավակայանի մերձակայքում է գտնվում, խոշոր եւ ավելի հեռացված պլանով ներկայացրել ենք, երկից նաև ներկայացրել ենք թարգմանությունը, եթե դատարանը գտնի, ես ներկայացնեմ նրան։ Դատարանը հետազոտի է, դուք պետք է։ Այ, ես նման ուղղակի դա ավելի շուտ պետք է որ ներկայացված լինեին։ Դա շարունակությունն է։ Ոչ, Վիկիպեդիայի շարունակությունը չէ, բայց մեկ փաթեթով է ներկայացվել, հետևաբար ինչպես է Թարգմանություն գերմաներենից եւ ֆրանսերենից եւ երկու շարքով քաղաքների անուններ են, այո, եւ Հագենո, Բիշկեկը, Ռոսալ, Ալտենշտայն, այո, ես իսկ քարտեզի քաղաքների անուններ է թվարկված, այո։ Եվ իսկ երկու քարտեզ կա։ Իսկ ներկայացված է դեր դժվարությամբ կարելի կոչել քարտեզ, բայց երևի քարտեզից հատված է, հա։ Այդտեղ երևում են բնակավայրերի անունները եւ օդանավակայանների անունները ու կարծում եմ որ այդ օդանավակայանից տարբեր քաղաքներ այո այո եւ որ պատրաստ չի այսինքն այո եւ որ նույնիսկ Կարլոս Ռուհե Բադեն-Բադեն օդանավակայանը նույնիսկ ոչ միայն Կարլոս Ռուհեին եւ Բադեն-Բադենին է սպասարկում այլ բազմաթիվ այլ բնակավայրերի իսկ դատարանը արդեն հետազոտելով քարտեզը կարող է տեսնել թե հաջորդ ավելի մոտիկ օդանավակայանը ինչ հեռավորության վրա է գտնվում եւ ինչքան Այսպես ասած, ոչ ողջամիտ կլիներ, օրինակ X բնակավայր գնալու համար մեկ այլ օդանավակայան ունիչներ։ Ախր ծրա հետազոտման միջոցը ես չեմ կարող։ Հիմա այստեղ գրված է, որ անգլերեն տարեր են գրված, դուք գրված է Հագենո։ Հագենո։ Հիմա ես այդ Հագենոն քարտեզի վրա ոնց պետք է գտնեմ, որ իմ անունն է Հագենո։ Արմենի դատարանը օդանավակայանը ոնց պետք է գտնեմ, որ բազեն Ես կարող եմ ըստ էության կարող եմ դատարանին օգնել, եթե դատարանը։ Իհարկե, ապացուցները կարող են հետազոտվել նաև ձեր պատասխանությամբ։ Իսկ եթե ցանկանում եք եկեք։ Ճիշտ աշխարհը գրել asta este acțiuni auribile. După urmă, pasății Hagenov mai aveli coșor maștabul aici, aveli mese heravoluțian barbați capeliți astea. Adică anumele preștiuțean carolea cătnel cam aici, cam ietevi egiun cătnevot capelii vrea. Vorțul marcaie Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն կոմիտեի գերությունը 2022 թվականի օգոստոսի 2-ին ուղղված Սերժ Ազատի Սարգսյանին, որը ուղարկվել է Հակակոռուպցիոն կոմիտեի քննող քրեական մարույթը կարճելու մասին որոշման օրինակը, որի օրինականությունը հաստատվել է ըստ դատախազի կողմից։ Բարձրաբանվել է, որ քրեական դատավարության օրենսգրքի 196-րդ հոդվածի համաձայն քրեական վարքի կարճելու մասին որոշումը կարող է ուղարկվել վերադաս դատախազին այս տանող պայս 15 օրյա Պարզաբանվել արդի ներկայացվել է 20 թեքնչական երկրորդ վարչության հետեգավար քննիչի պաշտոնակատար Չուգայի։ Ուրեմն արկա է արձանագրություն ԲԿ-ի արձակնության 2022 թվականի հունիսի 16-ին հարցակ Երևան քաղաքում։ Արձակնությունը սկսվել է ժամը 15:00-ին, ավարտվել է ժամը 19:10-ին։ Հակակոռուպցիոն կոմիտեի ավարտիչի պաշտոնակատարը վարույթի գործով որպես ԲԿ հարցակնների հաճախորդը Սուքիասյանի, ով որպես ԲԿ հարցակնության եք անջվել իրազեկ քաղաքացիների միավորում խորհրդատվական հակաճարակերի համակարգով Դանիել Հյուրանիսյանի հաղորդմանի նվիրը նախապատրաստված դիտելով Նախագահի սպասարկման նպատակով դրամադրված ինքնաթիռը 2008-17 թվականի ընթացքում առանց ծառայողական անհրաժեշտության անձնական նպատակներով և շահագրգռվածությամբ պետական միջոցների հաշվին շահագործելու կապակցությամբ անձնության ծանր հետևանքներ առաջացրած պաշտոնական լիազորությունների չարաշահման արևելոտ հանցագործության դեպքի արտիկ քրեական օրենսգրքի 208-րդ հոդվածի 2-րդ մասով հառուցված ի 6221-621 քրեական գործով Պարզաբանվել են իրավունքների պարտականությունները, նախազգուշացվել է, իրեն հայտնի ամեն ինչ պատմելու պարտականության, ինչպես նաև ցուցմունք տալուց հրաժարվելու համար նախատեսված քրեական պատասխանատվության մասին, հնչել է հարց. Հայտնեք, թե ինչ հարաբերությունների մեջ եք գտնվել և գտնվում նրա երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Պատասխան. Սերժ Սարգսյանի հետ գտնվել եմ նախագահ քաղաքացի հարաբերությունների մեջ։ Ըստ նախաքննության ձեռքբերված տվյալների Ազգային ժողովի քննիչի հարցերն են։ Ազգային ժողովի 2021 թվականի օգոստոսի 25-ի նիստի ընթացքում Աժան Բյորնից ձեր ելույթի ժամանակ կատարել եք հետևյալ հայտարարություն։ Որորդ լավ գիտեք, երրորդ նախագահը 100 միլիոն դոլարից ավելի կազինոներում կրվել է, նույն Բադեն-Բադենում, հաշվի առնելով Արցախյան պաշտոնատար անձին, արևելույթ վերագրվող, բավականին խոշոր գումարի, վերուշյալ հանգամանքներում ծախսման մասին ձեր հայտարարությունը, հայտարարության բովանդակ թվով, տեղեկատվության, սույն-քրեական գործի տեսանկյունից ունեցած կարևորությունը և նշանակությունը խնդրում եմ հայտնել, թե կոնկրետ ինչ տեղեկություններ են ձեզ հայտնի հայ երրորդ նախագահի կողմից Բադեն-Բադեն քաղաքի խաղատներում հիշյալ չափի գումարի ծախսման, գումարի ծախման աղբյուրների փոխադրման կամ փոխանցման հանգամանքների մասին։ Առկա է արդյոք և կարող եք ներկայացնել ձեր վերուշյալ հայտարարությունը հիմնավորող կոնկրետ հաստական տվյալ, ունեք արդյոք կոնկրետ փաստ Սերժ Սարգսյանի կողմից նախագահի պաշտոնը զբաղեցնելու տարիների վիճակագրական այցելելու և նման գումարներ ծախսելու վերաբերյալ։ Հնչել է պատասխան։ Հիշյալ հայտարարությունից հետո լրագրողների հետ իմ ունեցած ճեպազրույցի ընթացքում ես պարզաբանում եմ տվել ասելով, որ այդ ամենը ըստ էության ես լսել եմ Հայաստանում և արտերկրում գտնվող ինքնատերիկներից, ովքեր մտահոգված են եղել Հայաստանով, Հայաստանի ապագայով, և ովքեր ինձ հայտնել են նախագահի կողմից թե խաղաղ այցելելու մասին, թե տանուլ տված մոտավոր գումարի չափի մասին, այսինքն այդ ամենը ես ընդհանուր խոսակցություններից եմ լսել, սակայն թե կոնկրետ ումից այս պահին չեմ կարող մտաբերել եւ հայտնել։ Ինչել է հարց, ձեր հայտարարության հաջորդ օրը կայացած Աժանիստից հետո լրագրողների հետ ձեր չեպազորիցի ընթացքում նշել եք նաեւ հետեւյալը. Մինչև անգամ ես դեպք գիտեմ, որ մեր պետական օդանավը եկել է համապատասխան տեղից, որտեղ որ կազմում կա, այստեղից գումարները մեշտներով տարել են, որ վճարեն, որովհետև կարող ես խաղալ հետո վճարել։ Ինչպես կմեկնաբանեք ձեր շահ հայտարարությունը, խնդրում եմ հնարավորինս մանրամասն ցուցում տալ հայտարարության մեջ նշված իրադարձությունների, դրանց ձեր տեղեկատվացության հանգամանքների վերաբերյալ։ Հնչել է պատասխան։ Իջյալ տեղեկատվությունը ես ստացել եմ վերնշված հանգամանքներում տարածված խոսակցություններից կամ ծանոթներից, սակայն դարձյալ չեմ կարող մտաբերել, թե կոնկրետ ումից են լսել, թե ինչքանով են իմ կողմից լսած հիշյալ լուրերը համապատասխանել իրականությանը, ես չեմ կարող ասել, այդ հանգամանքը թող իրավապահ մարմինն է դպրոցում, ամեն դեպքում լսել եմ այնպիսի անձանցից, ովքեր որևէ կերպ առնչություն են ունեցել այս կամ այն շրջանակների կամ նման գործընթացների հետ եւ նրանց հայտնած տեղեկությունը ինձ համար եղել է արժանահավատ։ Հնչել է հարց, կոնկրետ որևէ անձի չեք կարող մատնանշել, որպես տեղեկատվության առերևույթ սկզբնական աղբյուրի, դրա միջոցով հնարավոր լինի բարձր տեղեկատվության պարունակող փաստի արտահայտությունը կամ բացակայությունը։ Հնչել է պատասխան, ոչ չեմ կարող, քանի որ ստույգ չեմ հիշում։ Ցուցմունքը կարդացիան գրված է իմ պատմածին համապատասխան, ցուցմունքս ճիշտ է։ Ղ. Սուքիասյան, փաստաբան Գ. Միքայելյան, Բ. Չիմիդյան։ Հարգելի դատարան, թույլ կտաք, սրա հետ կապված հարցը, որ ասացի ամենասկզբում, որում եմ, արդեն տամ։ Հարգելի պատասխանատու ներկայացուցիչ, ձեր խոսքում նշեցիք, որ ցուցմունքից էլ բխում է, որ պարոն Սուքիասյանը ոչ միայն տարատեսակ անձանցից է լսել են տեղեկատվությունը, որը հայտնել է, այլև հոդվածներից և դա երևում է նաև ցուցմունքից։ Համենայն դեպս ցուցմունքը դա չի բացառում։ Հիմա կարող եք ասել, թե կոնկրետ որ հատվածն է ձեզ թույլ տալիս պնդել, որ պարոն Սուքիասյանը հոդվածների հիման վրա է հայտարարությունը կատարել։ Այստեղ գրած է ծանոթներ, խոսակցություններ։ Դուք մի քիչ խեղաթյուրում եք իմ խոսքը, ես ասի, որ ընդհանուր խոսակցություններից և իր ծանոթներից է լսել, ընդհանուր խոսակցություններ չեմ բացառում նաև հոդվածներ։ Ընդհանուր խոսակցություններ ասելով չի նշանակում, որ մարդը դեմարդեն պետք է կամ մի խոսա, կամ 2-3 անձիկ իրար հետ խոսան այս մարդը կողքից լսի, որ դառնա ընդհանուր խոսակցություններից լսվելը։ Ընդհանուր խոսակցությունների ձևաչափը էական չէ։ Դա կարող է լինել հոդված, կարող է լինել հեռուստատեսային եթեր, դա կարող է լինել անձնական փոխհարաբերություններում շփում եւ այլն։ Հասկացա, այսինքն ես երկու հատ հարցնում, այսինքն ճիշտ հասկացա, որ ընդհանուր խոսակցություն ասվածը ձեր կարծիքով կարող է նշանակել նաև հոդված։ Իհարկե, որևէ ձևով չի բացառում։ Լավ, իսկ դուք այստեղ կոնկրետ անուն մատնանշեցիք, օրինակ ասացիք Զավի Պոստանջան, այդ դեպքում ինչու՞ ձեր վստահորդը նշեց, որ նշել է այստեղ, որ ստույգ չի հիշում ընդհանրապես որևէ կոնկրետ անձ։ Ես դա ուրիշ շրջանակում նշեցի, դուք նորից խեղաթյուրում եք իմ խոսքը, ընդհանուր ես Խաչատու Սուքիասյանը իր խոսքում նշել է, որ այն անձանցից է նաև լսել, ովքեր այդ անձանց շրջանակներում ունեն որպես ծանոթություններ և հետաքրքրություն։ Ես որպես օրինակ նշեցի Զավի Պոստանջանին, ով և ՀԽՊ-նիստում նաև ելք։ Ես ունեմ դա հարցում, ինձ օրինակ, որպես օրինակ մի հոգուանուն չէ կարող մատնանշել։ Ես նրա ներկայացուցիչ չեմ եղել քրեական շրջանակներում, ես նրա ներկայացուցիչ հայրենական գործի շրջանակներում և ես Խաչատու Սուքիասյանի չեմ։ Շատ լավ։ Եվս մի հարց նշեցիք, որ մենք ցանկացել ենք քրեական գործի հետ կապված նյութերը ընդհանրապես ներկայացնել նաև որպես արատավորման փաստը հիմնավորող պնդում, չէ՞։ Բայց քրեական գործը հարուցվել է ոչ թե պարոն Սուքիասյանի ելույթի հիման վրա, այլ ՖԻՊԵՄ-ի հաղորդման։ Իսկ ՖԻՊԵՄ-ի հողվածը։ ՖԻՊԵՄ-ի ոչ թե ՖԻՊԵՄ-ի, այլ իրազեկ պատասխանատու միավորում ՀԿ-ի։ Նույն un comis naev vor baruma paică. Ok, amen de cum verciun nșvața, ձեր կողմից ներկայացված հոդվածների verciun նշվածա։ Գիտեք, այդպես էլ էս հայտնեք, հիմա պատասխանը։ Չէ, հարցը հետևյալն է, ՏԻՊԵ-ի հաղորդումը ում երևույթի հիման վրա է եղել։ Ինչ կապ ունի։ Ոնց ինչ կապ։ Հարցը ինչպիսին է, խնդրում եմ վերցնեք։ Հարգելի դատարան, հարցը հետևյալն է։ Իքին տոնարանը նշում է, որ հայտնված տեղեկությունները արատավորող չեն, ու մենք պնդում ենք, որ հայտնված տեղեկությունները արատավորող են, նաև ի տիվս այլնի պատճառով, որ այդ տեղեկությունների հրապարակումից հետո դրանց հիման վրա հարուցվել է քրեական գործ։ Իքին տոնարանը նշում է, որ քրեական գործը չի հարուցվել պարոն Սուքիասյանի ելույթի հիման վրա, այլ հարուցվել է իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ-ի համակարգով Daniel Ioanisyan-ի հաղորդման հիման վրա։ Հիմա իրազեկ քաղաքացիների միավորում ՀԿ-ն գործում առկա ՏԻՊԵ-ի հոդվածներից հստակ երևում է, որ դա ՏԻՊԵ-ի կարգի համար պատասխանատու կազմակերպություն է։ Իսկ ՏԻՊԵ-ի հաղորդումը, որի հիման վրա որ քրեական գործ է հարուցվել ու ելույթի հիման վրա է կատարվել։ Տեքին տոնարան ասում է ինչ կապ ունի դա։ Դուք չգիտեք այդ հարցի պատասխանը։ Գիտեմ։ Լավ չգիտեք, պաստորեն, որովհետև ՖԻՊԵ-ում տեղեկություններ են պարունակում այնքան բաների մասին, որի վերաբերյալ Խաչատուր Սուքիասյանը որևիցե բացատրություն Dragii am agarco. Deci carci asim. Dar asim că carciul Սուքիասյանի ելույթը բացումի պատասխան կարծես։ Այդ դեպքում հարգելի դատան օրինակն է դեպի հարցունել ու արդեն ապացուցել որ աշխատանքային օրն վարվում է մնաց 1 կամ 2 րոպե։ Դրանց հարգելի դատան մի հարց կհասցնեմ։ Եթե հասցնեմ, ես ճիշտ եմ հասկանում։ Ըստեղ հարցը դրվել քնիչի կողմից այս ապացուցում պատասխանողի, հայկի պատասխանողի ներկայացիչ, պատասխանողը հետևյալ արտահայտությունն արել, մինչև անգամ ես գիտեմ, որ մեր պետական օդանավը եկել է համապատասխան տեղից, որտեղ կազինո կա, այս տեղի գուլաները մեշոկներով տարել են, որ վճարեն, որտեղ կոնգրես աղան հետո վճարեն։ Հիմա քնիչը հարցադրում է կատարել, թե որտեղ է տեղեկատվության, թե հստակ տեղեկատվության մասին է խոսքը։ Հիմա ես ճիշտ եմ հասկանում, որ դուք այս Հաստը, որի մասին խոսում է Խաչատուր Սուքիասյանը, որովհետև ըստերեն ինքը դեր գիտի, դուք գնահատում եք, որակում եք որպես գնահատողական դատողություն։ Որովհետև քնիչի հարցին ի պատասխան պատասխանողը, որովհետև կոնկրետ ոչինչ չի ասել, այսինքն Գալիս են հայցի շրջանակներից, դուք այդ արտահայտությունը չեք դիտարկել որպես զրպարտչական բնույթ ունեցող, դրա վերաբերյալ չներկայացնելով պահանջ և չներկայացնելով հաստեր, ուստի ես հրաժարվում եմ պատասխանել ձեր այդ հարցին։ Մի հատ հայտարարություն արտահայտության հետ կապված, հարգելի դատարան, ինքնին պահանջի մեջ հայտարարությունը ներառված չի, որովհետև եթե դա դիտենք որպես զրպարտություն, դրա դեպքում ինչպես պետք է լիներ։ Դա հետման ես դեպք չգիտեմ, պարոն Սուքիասյան։ Ես հայտարարությունը ներառել ենք մենք հայցանիմումի մեջ, ցույց տալու համար ընդհանուր ֆոնը և կոնտեքստը և ցույց տալու համար, որ այն ինչը որ ասվել էր դրա նախորդ օրը զրպարտություն է, քանի որ դրա հաջորդ օրը արված ճեպազրություն, անձը ոչ միայն ու չի ասել դե դա իմ կարծիքն է, դա իմ գնահատականն է, այլև ասել է այո, կոպիտ ասած ինչ ասել եմ, ճիշտ եմ ասել։ Հասկանալի, դատարանը քանի որ Հայտարարել միջև ավարտել մեկ դիրքորոշում դրական ձեր ասացից բացի ես նաև նշել եմ իմ պատասխանում և նշում նաև հիմա, որ Խաչատուր Սուքիասյանը այդ ելույթից հետո ճեպազրույցում նշել է, ինչպես նաև քրեական գործի շրջանակներում է նշել, որ արդյոք այս գործողությունները, որի մասին ՖԻՊԵ-ը գրում է, համապատասխանում է իրականությանը թե ոչ, իր գործը չէ, նա չի կարող ասել դա իրականությանը համապատասխանում է թե ոչ, և որ դրանով պետք է զբաղվեն իրավապահ մարմինները, ինչը ցույց է talis, por sa facetursa că Սուքիասյան ignatorական դատողությունն է, եւ նա որևէ դիտավորություն չի ունեցել եւ անձին չի մեղադրել որևէ հանցակի կամ զանցակի կատարման։ Իբերանի ողորմածը եղել է Սուքիասյանի ելույթից հետո եւ ոչ թե առաջ։ Դատարանը նկատի ունենալ, դատարանը կողմերի չի, կարծում եմ որ անհրաժեշտ չէ քննարկել աշխատանքային ժամից հետո գործի քննությունը շարունակելու հարցային պատճառաբանությամբ, որ մենք միևնույն է բողջամիտ ժամկետում չենք ավարտի գործի քննությունը կախված հետազոտ գողապատություններից։ Ուստի դատարանը աշխատանքային ժամի ավարտման կապակցությամբ որոշում է գործի քննությունը հետաձգել Գործով բացակայությունը կշարունակվի, բացակայությունը կշարունակվի, այսինքն 2023 թվականին